Պատերազմի մասնակիցների նստացույցը կնպաստի, որ կին դատախազը ազատ արձակի միակ կին քաղբանտարկյալ։ Գիտեք, որ անկեղծ ասեմ, որ այս երկրում ոչ մի բան չեմ մտածում էլ, որովհետև հույսս կտրել եմ, չգիտեմ, ոչ ապագա ունենք, ոչ մի բան չունենք հիմա։ Ես ոչ չեմ էլ հավատում, որովհետև, ոնց ասեմ, ոչ մեկը գնահատված չի։ Եթե մեր հերոսները գնահատված չեն, կինը, тем более առավել ևս հերոսի մայրը, մենք ուրեմն ընդհանրապես ոչ մեկի կողմից, չգիտեմ, հույսս կտրել եմ, ոչ մի բանի չեմ հավատում։ Եթե առաջ պայքարում էի, ինչ որ բանով հավատ կար, բայց հիմա չունեմ ոչ մի հավատ։ Ոչ հավատում եմ, որ լավ կլինի, ոչ հավատում եմ, որ մենք ապագա ունենք, մեր երեխաները, չգիտեմ։